Ուրեմն ոչ թե տնակ, այո, տնակում եմ ապրում, բայց վարձով եմ ապրում։ Տնակում վարձով։ Այո, տնակում վարձով։ Ու գիտեք, փոքր հավաքանի տալիս են 10,000 դրամ, որ նոր ի վիճակի չեմ աշխատելու։ Լույս, գազ, ջուր, դուք արդեն կպատկերացնեք, թե ինչ վիճակ է։ Մեր վիճակը 430 դրամի մեջ է։ Այո, որ պետք է ստանայիք այս տարի անպայման պետք է լինի, դաժե ես գնացել եմ ինչ-որ նախարարություն, այնտեղ ասել են սպասել, հերթդ կհասնի, կստանաս, բայց հերթը եկել անցել է, ոչ մի սայլը տեղի չի շարժվում, ոնց որ լինի Ղարաբաղից գենգինը եւ Քալաձուկը, դրա պատմության թեմա ենք մենք անցած, ի՞նչ եք անելու, ես չգիտեմ ինչ, ես հիմա որոշել եմ ինձ, ես անձամբ ինքս, ես չգիտեմ ով կարող է հետս կաչկա, ես ամենակա պետք է անցնեմ Թուրքիայի սահմանը, Թշնամի պետության, որի համար ամբողջ աշխարհում մեկը որոշեն, թե Թուրքիան եղերն է եղել հայերին ջարդելու, իսկ հիմա մեր հայերը, մեր ղեկավար մարմիններն են մեզ ջարդում, նույն եղերն է իրական անում մեր կողմ, անցնելու ու մենտեղ եմ խնդրելու Աբաստան, որ ասեմ, տեսեք, սա իմ անձնագիրն է հայկական, պետք է ճղեմ սահմանից վրա, ասելու եմ, հանձնվելու եմ, խնդրում եմ ինձ տվեք ձեր օտեվանը, ձեր մոտ օտեվան, որ իրանք ամոթ զգա գոնե։ Կզգա։ Էդ էլ արդեն չգիտեմ։ Քանի անձով եք ապրում հետո։ Մենք, ես հիմա մենակ եմ ապրում, բայց մենք 4 անձ ենք գրանցված, այդ մեր սենյակի մեջը։ Մեկ սենյականոց եմ հակործել է, որ նոր ես չգիտեմ, տղամ ունեմ, արդեն ամուսնացել է, աղջիկս դե ամուսնացել, քնացել է, թողնել ունեմ, կապ չունի, 4 անձի համար լուցկու տոպի չափ սենյակ է տալու, էն էլ չեն ուզում սարկել ու տալու։ Ինչի չեն ուզում տալ ասել, ի՞նչն է պատճառը։ Ես չգիտեմ, այն է պատճառը, որ պարոնտում, ներ, Բարսեղյանը, ճիշտ ասել, այստեղ ինչ-որ ընդրություններ մոմենտով է, պարոն Սերժին ոմակ չեն ընտրել, այդ ինչ-որ իր այդ ավելի ինքը իրան բան է պահում, թշնամու, ոնց որ թե ուզենա ող հանել, ինձ այդ է, ոնց ասեցի, չէ, այդ է, հիմա ես չգիտեմ ինչն է պատճառը, կամ է իր աղբերը փողերը սաղ կերել է, որ իմ մասնով ես իմացել եմ դաժե, ինքը թորնիկ է ունեցել, թորնիկի սոսկի, սա բրիլյանտ կարելով է, ուրեմն դա մեր հաշվին է անում։